Գիտեք ինչ եմ ես շատ սիրում։ Մեր ժողովրդի հետ անհատական հանդիպումները։ Այսօր Չարենցավանում գրասենյակ բացելուց հետո մի քանի թիմակիցներով եկել ենք Գեղարքունիք, տարբեր գյուղերում ունենք հանդիպումներ, ու այդ հանդիպումները ես իրոք շատ եմ սիրում եւ դրանք ինձ շատ են ոգևորում։ Նախ, որ մեր ժողովուրդը իրոք երևում է անտարբեր չի մեր երկրի ապագայի նկատմամբ, եւ մեր ժողովուրդը նաեւ շատ խելացի է, գիտեք, ինչքան խելացի լուծումներ են առաջարկում։ Նստում ենք, ամենատարբեր խնդիրները քննարկում ենք, պարզ, անկեղծ, լուծումներ են խելացի առաջարկում, անվտանգություն, կրթություն, գյուղատնտեսություն, առողջապահություն, մյուս բնագավառներում։ Ու մեր ժողովուրդը նաև շատ պարզ ու ազնիվ է, նաև միամիտ։ Դրա համար էլ մեր ժողովրդին, գիտեք, շատ խաբել են։ Տարբեր պաշտոնյաներ, ընտրություններից ընտրություն, ինչ որ եկել են, խոստումներ են տվել, ընտրություն ա եղել։ Եկել խոստում են տվել, հետո նորից էլի կորել են այդ մի 4-5 տարի հետո նորից հայտնվել են, էլի իրենց խոստումներով։ Դրա համար այս ամեն ինչով մեր ժողովուրդը իրոք անենց են արել, որ կորցնի հույսն ու հավատը։ Բայց ես շատ ուրախ եմ, իրոք ուժ է տալիս, որ այդ վստահությունը իրոք տեսնում ես, երբ մարդկանց հետ անկեղծ խոսում ես, ազնիվ քննարկում ես բոլոր խնդիրները, լուծումները։ Մենք ամբողջ ամեն ինչ անելու ենք, փորձելու ենք բոլոր տեղերում լինել, մեր ժողովրդին լսել, նրանց կարծիքը, խնդիրները, լուծումները եւ իրոք դառնալ այն հավատը, այն հույսի համար գնացողը մեր ժողովրդի հետ միասին, որ կարողանանք մեր երկիրը առաջ տանել։